Կարապետյանի հետ Տիկին Կարապետյան որքանով էին այսպես համոզիչ հայցվորի ներկայացուցիչ փաստարկները այն առումով որ զրպարտություն է վիրավորանք է եղել այն դեպքում երբ որ հանրային ընկալման որևէ չափման այսպես միավոր չի ներկայացվել դատարան Նախ նշեմ, որ հայցվորի կողմից ընդհանրապես իր սուբյեկտիվ ընկալումներն են ներկայացվել, բազմաթիվ անգամ արդեն դատական նիստերի ընթացքում փորձեցինք դրա վրա շեշտադրում կատարել, պետք է չվերանալ հրապարակման տեքստից և պետք է այդ տեքստի ամբողջության մեջ դիտարկել այն, ինչ որ ասվել, այսինքն ես ցանկանում եմ ընդգծել և հանրության համար էլ հասանելի դառնալ, որ մենք այս դեպքում գործ չունենք զրպարտության դեպքի հետ, այսինքն զրպարտություն որպես այդպիսին մենք չունենք նախորդ ուրեմն գործի նախորդ քննության ընթացքում հայցը մերժվել էր եւ այնուհետեւ մակագրվել է նոր դատավորի Տիկին Գրիգորյանին ես հույս ունեմ որ դատավորը կաշկանդված չի լինի այս գործի սուբյեկտային կազմով եւ իրավամբ իրականացնի արդարադատություն շնորհակալություն 168-ի հարգելի հետևողներ